Ողջույն ընկերներ, ով ինձ չի ճանաչում, ես հասարակական կազմակերպության Վրաստանի հայ համայնքի նախագահն եմ, անունս Արտուր Միրզոյան է, մոտ 20 րոպե առաջ, կես ժամ առաջ, երբ ես գրասենյակից բարձրանում էի իմ տուն, գրասենյակը գտնվում է Իսանիում, Ածկուրի փողոցի վրա, և տունս էլ մոտ 200 մետրի հեռավորության վրա է գտնվում, իմ վրա հարձակվեցին 3 հոգի մասկաներում, որոնցից մեկը վիդեով նկարահանում էր, երկու հոգին մոտեցան համոզվելու համար, որ ես Արտուրն եմ, այսինքն ուշադիր նայում էին ինձ, դրանից հետո որ հասկացա, որ ինչ-որ խար վիճակ է, փորձեցա իրանցից հերանամ, բայց հարձակվեցին վրես, գետին ընկա, վիրավորանքների ընթացքում իրար վիրավորանք էին տալի, քֆուրներ էին տալի, այդ ընթացքում ինձ խփեցին գլխիս հատվածում և ջանից խփում էին, փորձում էին շատ կորձ ձևերով փորձում էին, որ երևի, չգիտեմ, ամեն ձև ծեծեն, բայց մի քանի տեղ ունեմ վնասվածքներ, խնդրեմ, սենց վիճակում եմ, վերջպային կարողացա ոտքի կայնեմ, իրանցև հարվածելով, այն երրորդը, որ ինձ վիդեո էր նկարում, մոտիկացավ, նայել փորձեց օգնի իրենց, բայց վերջում արդեն, որ աղմուկը բարձացավ և ես էլ իրենց պատասխանում էի, արդեն որոշեցին փախուստի դիմեն։ Դիմը երբ փախան, այսինքն շորերս էլ որպես պատարվեց, ձերները մնաց շորերս, հերախուսս էլ ջարդեցին, հերախուսս ջարդվեց, խնդրեմ, հարցակվեցին որպես, փախուստի ժամանակ ձերներն էր իմ շորերը, ինչքան գիտեմ այնտեղ հերավորությամբ մի 20 մետրի հերավորության վրա գցել են շորերս և փախուստի են դիմը։ Զանգահարեցի ոստիկանություն, մոտ 15 րոպեից հետո ոստիկանություն եկավ, պահանջեցի նաև շտապօգնություն, բայց արդեն կես ժամ է անցել, շտապօգնությունը դեռ չի եկել, սենց նաև քաղաքացիական հագուստով են եկել ոստիկանները և սպասում ենք, թե ինչ կլինի։ Այստեղ նաև ուզում եմ դիմեմ ամբողջ հայությանը Թիվլիզի, ովքեր գտնվում են Թիվլիզում, որ այս ամենը ինչը կատարվեց և ես հստակ համոզված եմ, որ կախված է ապրիլի 24-ի և 23-ի միջոցառումների հետ և փորձում են այսպես խոչընդոտներ ստեղծեն և վախի ուժով, վախեցնելով խոչընդոտեն հայության արդար ձայնը բարձրացնելու և վախեցնեն մեզ։ Կոչ եմ անում հայությանը Թիվլիզի, ով վախոտների շարքում չի, ապրիլի 24-ին կանգնեն այն հայության կողքը, ով միջև վերջ կայնելու է և իր արդար ձայնը բարձրացնելու և պահանջելու է և բոլոր ամբողջ հայության Թիվլիզում ապրող և Վրաստանում ամբողջ ապրող հայության համա պատրաստ է պայքարել մեր իրավունքների համար, կոչ եմ անում այդ բոլոր հայերին արժանապատվություն ունեցող, ապրիլի 24-ին ժամը 1:30 գտնվեն ֆիլհարմոնիայի մոտ, որ մենք երթով գնալու ենք Թուրքիայի դեսպանության մոտ, Արտուր Միրզոյանի, Արտուր Միրզոյանը, Թորից խույց էլի, Սխրամայիսի, ացասրաս, ոտմուզացրաց էլի, ոտմուզացխնի Ադինոմերից է։ Ձեպիրա դարվից։ Մաց, ոտորվից։ Ավատոնը գամարձը։ Ավատոնը գամարձը։
Սենց ընկերներ, հարգելի հայություն, սա մեր արժանապատվության հարցն է, սա անձամբ իմ հարցը չի, կամ մեր կազմակերպության հարցը չի, սա այն հայի հարցն է, ով ունի։ Ան մեր անձներ գիտխարդ, խութի խութիրվա, օրնուզը թրամետի, արա թրամետի, օրնուզը թրամետի, նոլորի։ Սենց, ու նաև ապրելի 23-ին ջայերով երթ է նախատեսված մետրո Իսանից դեպի Հավլաբարի Սուրբ Էջմիածին եկեղեցում գտնվող խաչքարի մոտ։ Եվս մեկ անգամ շեշտ եմ, արժանապատիվ հայություն, ովքեր ունենք արժանապատվություն, ապրելի 24-ին բոլորս պետք է լինենք ֆիլհարմոնիայի մոտ ժամը 1-ին։ Սա եվս մեկ անգամ կրկնում եմ, մեր Վրաստանի հայ համայնք հասարակական կազմակերպության հարցը չէ, սա յուրաքանչյուր արժանապատվություն ունեցող հայի հարցն է ու խնդիրը։ Մանրամասերի մասին էլի կտեղեկացնենք հայ